Սիրելի քույրեր, եղբայրներ, կենթանու Աստծո զավակներ, եկեք միասին ասենք փառք Հիսուս Քրիստոսին։ Այսօր մեր Տեր Հիսուս Քրիստոս կենթանի է, հզոր է, հիասքանչ է, բարի է, ամենակարող է, օրհնյալ է, մեր հայրն ու մեր ապավենն է, եւ այսօր ինձ եւ քեզ տվել է իրավունք եւ մեծ պատիվ արել լինելու այս վայրի մեջ, իր ժողովքի մեջ, իր զավակների հետ, միասին միաբան իրան պաշտելու եւ երկրպագելու։ Սրա համար արժի ասենք փառք քեզ Հիսուս Քրիստոս։ Գիտեք ժողովուրդ ջան, այսօրվա թեման մի թեմա է, որ այս թեմայի մասին միգուցե այլ կողմերից խոսել ենք, բայց վաղուց հենց այնպես ինչպես անվանվում է այդ թեման, միգուցե վաղուց հենց այդպես չենք խոսել։ Եվ դրա համար այսօր ուզում եմ խոսեմ հոգևոր մարդու են արժեքների մասին եւ հոգևոր կյանքի են արժեքների մասին, որ հոգևոր մարդը աշխարհի մարդուց պիտի տարբերվի եւ լինի տարբեր։ Առավել այն վիճակներով, որ Աստվածաշունչն անվանում է խեղ կատակ, որ Աստվածաշունչն անվանում է խեղ կատակություն, որ Աստվածաշունչն անվանում է ծաղրանք, որ Աստվածաշունչն ասում է ծաղրել։ Եվ այսօր ես ուզում եմ, որպես մենք Աստծո զավակներ սրան ուշադրություն դարձնենք, որովհետև գիտեք, երբ որ այս թեման քիչ է շոշափվում եւ քիչ է խոսվում, կամաց նայում ու տեսնում ենք, որ եկեղեցում հավատացյալ մարդկանց կյանքի մեջ կամաց այս աշխարհից եկած սովորությունը, որ Աստվածաշունչն անվանում է հին մարդու բնություն, նորից վերաբարձանում, նորից արտահայտվում է, եւ մենք լուրջ չվերաբերվելով այս հարցին, մենք մտածում ենք նորմալ է ամեն բան, բայց իրականությամբ Աստծո առաջ մեղք են գործում։ Եվ ես հիմա ուզում եմ այս մասին մի քիչ խոսենք, սիրելի քույրեր, եղբայրներ, նայենք մեր անձին, մեր կյանքին, մեր խնդիրներին, նայենք, որպեսզի մենք հանգարց այսպես չանենք։ Եթե ինչ-որ մեկը սրա մեջ չկա, շատ լավ է, եթե ինչ-որ մեկը սրա մեջ չկա, այն խոսքի մեջ Աստծո խոսքը կարդալուց ինչ-որ Աստված քեզ կտա, սա կվերցնես։ Եվ որ ինչ-որ մարդ կտեսնի, որ սրա մեջ պահի տակ ուշադրություն չի դարձրել, լավ կլինի այս խոսքերը լսելուց հետո սրան ուշադրություն դարձնի։ Որովհետև սա էլ դուռ է հակառակորդի առաջ, եւ շատ հավատացյալներ այս դուռը հանգիստ բացում են։ Նայեք, երբ որ մենք կարդում ենք Եփեսացիս գրքից, սիրելի քույրեր, եղբայրներ, Եփեսացիս գլուխ 5-րդ գլուխ 4-րդ խոսքն եմ կարդում, հետո 6-ից 8-ը եւ հետո 11-ը կարդամ։ 4 խոսքը հենց այն գլխավոր կետն է, մեր նախաման խոսքն է, որի վրա պիտի կառուցվի ամբողջ խոսքը։ Եվ գարշություն կամ հիմար խոսքեր կամ խեղ կատակություն, որ չեն վայելում քեզ, այլ քեզ համար Աստված ուրիշ առաջարկ ունի, այլ մանավանդ որ դու գոհություն ունենաս։ Այսինքն մեր գործը գոհությամբ Տիրոջ առաջ ապրելն է։ Ինձ քեզ չի վայելում ոչ գարշությունը, ոչ հիմար խոսքերը, այսինքն հիմարական խոսակցությունների մասնակցելը, կամ խեղ կատակությունը։ Խեղ կատակությունը մեզ վայել չի, հավատացյալին սա վայել չի, սա քեզ սազական չի, ինձ սազական չի։ Խեղ կատակությունը ինձ ու քեզ համար չի, որովհետև չեմ վայելում, այլ մանավանդ որ գոհությունով ապրեք։ Եվ հետո, երբ որ կարդում ենք արդեն 6-րդ խոսքից, ոչ ով թող չխաբե ձեզ դատարկ խոսքերով, որտև այս պատճառով էլ Աստծո բարկությունը գալիս է անհնազանդության որդիների վրա։ Որովհետև այսօր համար էլ Աստծո բարկությունը գալիս է անհնազանդ որդիների վրա։ Ուրեմն մասնակից մի լինեք նրանց, վասնզի մի ժամանակ խավար եք, իսկ հիմա լույս եք Տիրոջմով, լույսի որդիների պես գնացեք։ Որովհետև հոգու պտուղը ամեն բարությունով եւ արդարությունով եւ ճշմարտությունով է։ Փորձեցեք, թե ինչն է հաճո Տիրոջը։ Եվ 11 խոսքը. եւ մասնակից մի լինեք խավարի անպտուղ գործերին, այլ մանավանդ դա հանդիմանեցեք։ Ոչ թե միայն դա մի արեք, այլ դա հանդիմանեցեք։ Եկեղեցու մեջ մեր կյանքերում, մեր ընտանիքներում ոչ թե սա պիտի չանենք, բարձվում է, այլ մասնակից չլինելը քեզ բավարար չի,
Սա պիտի դու չընդունես, եւ սա դու պիտի հանդիմանես, որովհետեւ սա Աստծո որդուն եւ Աստծո զավակին վայել կյանք չի, որ Աստծո որդին եւ Աստծո զավակը հիմարական բաներ խոսելով ման գա, մարդկանց խեղկատակությունով, ծաղրանքով ապրի, մարդկանց ծաղրի ծիծաղի, այսինքն սա հավատացյալի կյանքը չի, հավատացյալը պետք է գոհություն ցույց տա Աստծուն եւ Աստծո այդ ապրի Աստծուն վայել կյանք, ասма այսպես եք ապրում, դրա մայել Աստծո բարկությունը գալիս է շատ աննազանդ որդիների վրա, չեն նազանդվում Աստծո այն կամքին, որ Աստված ասում է, եւ Քրիստոս կյանքից, երբ որ մենք խոսում ենք եւ արտացոլանքից Քրիստոս կյանքի, որտեղ ենք մենք տեսնում, որ Քրիստոս մեկին ծաղրի, որտեղ ենք տեսնում, որ Քրիստոս մեկի վրա բան գտնի ծիծաղելու համար, որտեղ ենք տեսնում, որ Հիսուս Քրիստոս խեղկատակություն անի, այլ ընդհակառակը հանդիմանում է սա Քրիստոս, եւ եթե այսօր Հիսուս Քրիստոս իմ ու քո կյանքում ապրում է, արդյոք սա մեր մեջ չպիտի հանդիմանվի, եւ արդյոք երբ որ մենք սա տեսնում ենք, արդյոք սա հանդիմանելի չպիտի լինի մեր կյանքում։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ոչ միայն ասում եմ մասնակից մի եղի, այլ սա հանդիմանի։ Եկեղեցու մեջ սա պիտի չընդունվի։ Եկեղեցուց մեջ սա ոչ միայն պիտի չարվի, այլ նաեւ սա պիտի հանդիմանվի եկեղեցու մեջ եւ հավատացյալների կյանքում։ Զորուր ջան, գիտեք, մեկ ասում են, դե կատակով ճիշտ եմ ասում։ Աստծո խոսքն ասում է, եղբորդ գնա, ինչ որ կա պարզ ասա։ Պետք չի կատակով ճիշտն ասես։ Ճիշտը ճշմարտությունով են ասում, քո ճիշտը եթե ճշմարտություն չունի, ավելի դաժան է, քան ստեսությունը։ Հիշեք, քո ճիշտը եթե ճշմարտություն չունի հիմքում, ստությունից դաժան է եւ դատապարտելի։ Կասեք ճիշտը ո՞նց կարա դատապարտելի։ Ես վստահ եմ ասում։ Եթե քո ճիշտը ինչ որ դու ասում ես, համեմված չի, նորից եմ կրկնում, որ մեկը սխալ հասկացած չունի ճշմարտությունից, ուրեմն քո ճիշտը ստությունից վատ է։ Դրա համար սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր ես ու դու ինչ որ անում ենք մեր կյանքի մեջ մի հիմք ունենք։ Ավետարանի խոսք, լրջություն եւ ավետարանի ճշմարտություն։ Եվ եթե ինչ որտեղ կաղացել ենք սրա մեջ, պետք է շտկվենք։ Չի նշանակում, եթե մենք ունեցել ենք սա, ասենք դե կա ինչ հարած յոլա տանենք։ Եթե ունեցել ենք, պետք է չունենանք։ Եթե սխալվել ենք, պետք է չսխալվենք։ Եթե թերությունը թույլ ենք տվել, պետք է թույլ չտանք։ Եթե պակասություն ունեցել ենք, պետք է շտկվենք։ Սա է հոգեոր մարդու աճը։ Ես հիշում եմ տարի, երբ որ ես երիտասարդ էի, ավելի պատանեկան դեպի երիտասարդություն, երբ որ ես լսում եմ, որ եղբայրները խոսում են մի խեղկատակություն արեք, ասում եմ, այ մարդ էսքի ծիծաղալ չի կարելի, ինչ են ուզում ես եղբայրները ասեն սրանով։ Հիմա ես ասում եմ, մտածում եմ, կարող եմ մեկը ասես ռուզիկ եղբայրին ինչ ասում, ծիծաղալ չի կարելի։ Ժողովուրդ ջան, գրված Աստվածաշունչ թող քո սիրտը ուրախ լինի։ Քո սրտի ուրախությունը Աստված քեզ չի զրկել։ Բայց խեղկատակությունը դատապարտում է, եւ որ քո ուրախությունը կախված չի Քրիստոս կյանքից եւ Աստծո օրհնություններից, այլ քո ուրախությունը կախված է ուրիշին ցածրացնելուց եւ ուրիշի վրա ծիծաղելուց։ Եվ պատճառ լինելուց, որ ուրիշներն ծիծաղեն։ Եթե ես մեկին, որ խեղկատակություն անում, ասեմ դու ծաղրացու ես, ինքը կնեղանա ինձանից, չէ՞։ Օրինակ եթե մեկը խեղկատակություն անում, նստած ենք, ընդհանուր նստած ենք ժողովրդով ու մեկը սկսում է խեղկատակություն անել ու բոլորը ծիծաղում են։ Հիմա ես իրան ասեմ դու ծաղրացու, բոլորը այդ մարդը ինձանից կնեղվի, չէ՞։ Բայց դեք ովքեր են խեղկատակները ժամանակին։ Որտեղից է դուս եկել։ Ծաղրացուն որտեղից է դուս եկել։ Թագավորները իրենց ուրախանալու համար ունեն ծաղրացուներ, ունեն խեղկատակներ, որոնց ընտրում էին հատկապես եթե հնարավոր է թզուկներից, կոլոտ մարդկանցից, որոնց հագցնում են այդպիսի շորեր, որոնք միակ մարդիկ էին, ուշադրություն դարձրեք, միակ մարդիկ էին, որ թագավորական խնջույքների ժամանակ իրավունք ունեն, ինչ ուզեն խոսան եւ դատապարտելի չէր, ում ինչ ուզեն կարան ասեն, եւ դա թագավորը թույլ էր տալի մի նպատակով, որ նրանք ինչ որ մեկի պալատականների վրա բաներ էին ասում, ու բոլորը ծիծաղում են, թագավորները ծիծաղում ուրախանում։ Մարդկանց ցածրացնում են այդ մարդիկ, ինչ որ բաներ էին վրեքը ասում եւ ծիծաղում էին։ Եվ հետագայում այսօր ցիրկերում ունենք այդ նույն ծաղրացումները, որ մարդկանց ծիծաղացնում են։ Այսօր եթե հեռուստացությամբ ուշադրություն դարձնեք, մարդիկ հելնում են, ծիծաղալու բաներ են ասում, ինչ որ մարդկանց վրա ինչ որ բաներ են կարդում եւ բոլորը ծիծաղում են։ Թեկուզ ծաղրացուի շորեր հակած չեն։ Այդ ձևով էլի ինչ որ մարդկանց վրա ինչ որ բաներ են սարքում, մարդիկ ծիծաղում են։ Հիմա հարց եմ ուզում տամ, աշխարհն այդպես անում է։ Բա մենք էլ եկեղեցում
Կարող ենք այդ նույն ձևն անենք, իրավունք ունենք, թե չունենք այդ նույն բան անելու։ Մեն ժողովուրդ ջան, մենք էլ մեր խնջույքներին, հոգևոր խնջույքներին, սիրո խնջույքներին, հոգևոր հանդիպումներին, եկեղեցական շփումներին, քույր եղբայր հանդիպումներին, եղբայր հանդիպումներին, մենք էլ այդպես կարանք անենք ու ծիծաղենք։ Նայեք, ինչ է նշանակում, ես նայեցի, թե ինչ է նշանակում խեղկատակություն։ Կարճ եմ գրել, որպեսզի ամբողջը շատ մեծ բացատրություն ունի, բայց խեղկատակություն նշանակում է խայտառակել կատակով, զավեշտ անել, նվաստացուցիչ ծաղրանքի ենթարկել, միմոսություն անել։ Ծաղրել ինչ է նշանակում։ Խեղկատակության մեջ կա ծաղրելու հիմքը։ Ծաղրել ինչ է նշանակում։ Նշանակում է ծաղրի ետակել, հեգնել, ծաղրանքի առարկա դարձնել ինչ-որ մեկին ծիծաղելու համար ինչ-որ մի կողմը ցույց տալ այդ մարդու, որպեսզի ծիծաղեն, խայտառակելու համար վրան խնդալ, հեգնել եւ այդպես։ Հիմա ժողովուրդ ջան, այսօր ես եւ դու, որպես հոգեվոր մարդիկ, մենք ամենքս կանչված ենք Աստծո կյանքը կրելու եւ նրա փառքի վկան լինելու։ Կանչված ենք այս երկրագուն տեղից շարժելու իշխանությունն ու իրավունք ունենալու։ Կանչված ենք ամբողջ դիվական աշխարհի դեմ հեռնելու եւ հաղթելու Հիսուս Քրիստոսի անունով։ Այդպես է թե այդպես չի։ Եվ կանչված ենք լրջության եւ ճշմարտության մեջ, Աստված պաշտության մեջ Տիրոջը ծառայելու։ Եվ սա մեր կոչումն ու մեր կանչվածությունն է Աստծո որդիներ լինելու։ Եվ Քրիստոս կյանքի բնությունը մեր կյանքում կրելու։ Եվ ուրեմն Աստվածաշունչն ասում է, նրանք, որ այսպես չեն անում, նրանք, որ իրանց կյանքի ընթացքի մեջ այս լրջությունը չունեն ավետարանի խոսքի ճշմարտությամբ ապրելու։ Այս մարդիկ դառնում են որդիներ, բայց դառնում են պատճառ իրենց սխալ այս ապրելու պատճառով, որ հին մարդուն տեղ տալիս են, որ Աստծո բարկությունը գալիս է իրանց վրա։ Որտեղ գրված է շատ աննազանդ որդիների վրա գալիս է Աստծո բարկությունը։ Եվ մենք ասում ենք մասնակից չունենք այս ամեն ինչի։ Եթե ուշադրություն դարձնենք Կողոսացիս թղթի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ, Կողոսացիս թղթի մեջ, ինչա գրած, Կողոսացիս 3-րդ գլուխ 8-րդ խոսք։ Գիտեք, բերեք սենց անենք, որ միտը հասկանանք, ես Կողոսացիս 3-րդ գլուխ 5-ից մինչև 10 եմ կարդում, բայց մեր շեշտադրանքը, շեշտող խոսքը, գլխավոր համարը կլինի 8-րդ խոսքը։ Բայց որպեսզի միտքը հասկանանք, որպեսզի ես հետո չմեկնեմ, միանգամից 5-ից կարդամ։ Ուրեմն, սպանեցեք ձեր անդամները, որ երկրի վրա են, բորնկությունը, պղծությունը, կիրքը, չար նայվածքը, ագահությունը, որ կռապաշտությունը։ Հիմա հետաքրքիր է, նայեք որտեղից ենք սկսում։ Ուրեմն սպանեցեք ձեր անդամները, որ երկրի վրա են, բորնկություն, պղծություն, կիրք, չար ցանկություն, ագահություն, որ կռապաշտություն է, որոնց համար Աստծո բարկությունը գալիս է անազանդ որդիների վրա, որոնց մեջ դուք էլ մի ժամանակ գնացել եք, երբ որ կենթանի եք նրանցում։ Բայց հիմա դուք էլ, հիմա ուշադրություն դարձա, բայց հիմա դուք էլ, արդեն 8-րդ խոսքն եմ կարդում, դուք էլ դեն դրեք այն ամենը, բարկությունը, սրտմտությունը, չարությունը, հայոյությունը, այսինքն վատ խոսքերը մեր բերանից, ամոթալի խոսքերը ձեր բերանից, ամոթալի խոսքերը ձեր բերանից, մեկ այլ թարգմանության մեջ ասում է խեղկատակությունը, մի կողմ դրեք, Արարատի մեջ գրված է ամոթալի խոսքեր, այլ թարգմանություն որ նայում ես, ասում է խեղկատակություն, քո բերանից դուրս չգա։ Սուտ մի խոսեք իրար հետ սուտ մի խոսեք, հանեցեք հին մարդը իր գործերով և հագեք նոր մարդը, որ նորոգված է գիտությունով իր ստեղծողի պատկերի պես։ Ում պես, իր ստեղծողի պատկերի պես։ Ում աստեղծ է Աստված, ինձ ու քեզ։ Ում նման մեզ ստեղծողի, ով է մեզ ստեղծը, Քրիստոս, հենց գրված է որ ինքը, Աստված խոսքն ասես, բայց ստեղծողը ճարտարապետը Քրիստոսն է ժողովուրդ ջան։ Այս աշխարհը ձեր շուրջը ինչ որ տենում եք, սարքողը ճարտարապետը Քրիստոսն է եղել, խոսքը դուրս է եկել Աստծուց, բայց ճարտարապետը գրված է եղել է Հիսուս Քրիստոսը։ Կառուցողը, անողը եղել է Հիսուս Քրիստոսը։ Հիմա սիրելի քույրեր եղբայրներ,
Այսօր մենք, որ Քրիստոսի նման ենք, ասում է այս ամոթալի խոսքերը, ստությունը, ձեր բերանից դուրս չգա հայոյություն է, վերջապես։ Եվ սա բերում կապում է այն մեծ մեղքերի հետ, որովհետև ասում է սրանք դատապարտվում են եւ դրա համար դու սրանք մի արա։ Չի ասում դու բղծությունն ու անարակությունը մի արա, ասում դու սրանք մի արա դրանց տո։ Հիմա ժողովուրդ ջան, պատասխան ստանալու է։ Հիմա հարց եմ տալի, երբ որ դու ծաղրում ես Աստծո զավակին, կարող է տկարա, կարող է թույլ է, կարող է ինքը այդքան չկա, կարող է իր մոտետի չի ստացվի։ Երբ որ դու ծաղրում ես իրան, դու ծիծաղում ես իրան, երբ որ դուք նստում եք իրան ավելի ցածր եք տենում, ձեզի բարձր սկսում եք իր վրա ծիծաղալ, դրա համար Աստծո առաջ պատասխան ունենալու ենք տալու։ Եվ որ իր տկարությունները վեր ենք բարձրացնում, որպեսզի իրանց հացրացնենք եւ ծաղրանքի ենթարկենք։ Թեկուզ ասում ենք դե մենք հո վատ բանով չենք անում, բայց լավ բանով է որն է, ուրիշ ուրախանալու բան չունես։ Ժողովուրդ ջան, այսօր մենք անգամ աշխարհի մարդուն այդպես դի չվարվենք, աշխարհի մարդու հետ այդպես դի չվարվենք։ Հասկանում եք, հոգևոր մարդը վկայություն պետք է ունենա, աշխարհի մարդը մեր լրջությունը պետք է տենա, մեր հոգևորությունը պետք է տենա, մեր գոհունակությունը պետք է տենա, մեր Աստծո փառքը պետք է տենա, Աստծո փառքի գործը մեր կյանքի մեջ պետք է տենա։ Շատ ժամանակ մենք այսպեսով նմանվում ենք մարդկանց, որոնք տեսնում են քեզ եւ ասում են այս մարդը ինձանից ոչինչով չի տարբերվում։ Դրա համար Աստծո խոսքը ինձ ու քեզ զգուշացնում է։ Մեզ զգուշացնում է ավելի լուրջ կյանք ապրելու։ Քրիստոս կյանքի նմանությունը կրելու եւ նրա նման լինելու, ավելի գթասիրտ, ավելի գթառատ, ավելի բարեգործ, ավելի օգնող, տկարին աջակցող, ընկածին բարձրացնող, թույլին օգնող լինող։ Ոչ թե թույլին ծաղրող, այլ թույլին օգնող։ Դրա համար սիրելի քույրեր եւ եղբայրներ, այսօր շատ հավատացյալներ, հատկապես երիտասարդները սա մեջ շատ են կաղում։ Հա, կասենք, բամյան երիտասարդականում ես էլ եմ մտածում, կարող եմ մենակ երիտասարդականում խոսեմ, բայց հետո որ տեսնում ես չես, ամենակ երիտասարդները չեն, չափած մարդիկ էլ պակաս չեն։ Ուսումնասիրում նայում ես ժողովրդի ապրածն ու խոսացածը, տենում ես, որ մեզ բոլորիս սա վերաբերվում է, սիրելի քույրեր եղբայրներ։ Սատանեն ուզում է, որ դու այս դուռը բացես իր առաջ, որպեսզի ինքը գա քո կյանք, որպեսզի վնասի քեզ։ Որովհետև սա հին մարդու բնությունն է, հին մարդու արտահայտությունն է մարդու կյանքում։ Ավելին է թանկ առաջ Եփեսացիս գրքի մեջ, նույն Եփեսացիս գրքի մեջ, սիրելի քույրեր եղբայրներ, 4-րդ գլուխ 29-ից 30 խոսքերը։ Ոչ մի գեշ խոսք, ոչ մի գեշ խոսք դուրս չգա ձեր բերանից, ոչ մի գեշ խոսք, վատ խոսք, չար խոսք, դադար խոսք, անպտուղ խոսք, ոչ մի գեշ խոսք դուրս չգա ձեր բերանից, բայց այն որ բարի է, շինության համար է հարկավոր, որ շնորհք է տալիս լսողներին։ Ոչ մի գեշ խոսք դուրս չգա ձեր բերանից, բայց այն որ բարի է, շինության համար է հարկավոր, որ շնորհք է տալիս լսողներին։ Եվ մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգին, ինչի է դա կապում։ Նայեք մեր խոսացած բառերը ինչի է դա կապում, ժողովուրդ ջան։ Մեր խոսացած խոսքերը ինչի է դա կապում։ Մենք ուշադրություն շատ հաճախ սրան չենք դարձնում։ Մենք շատ հաճախ սրան ուշադիր չենք լինում։ Բայց նայեք ինչի է դա կապում, ասում ոչ մի եւ մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգին, որով կընկվեցաք փրկության օրվա համար։ Այսինքն երբ որ դու քո խոսքերը գեշ են, վատ են, ավելնորդ են, ծաղրանք են, խեղկատակ են, հիմարական են, անշնորհք են, վատ բառեր են, հայոյական են, մարդուն նվաստացնող են, գրված է սա քեզ համար ուղիղ չի, սա պատճառով Աստծո Սուրբ Հոգին քո կյանքի մեջ տրտմության է ստանում։ Դրա համար ասում մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգին, որով կընկվեցաք փրկության օրվա համար։ Դրա համար ասում քո խոսքերը, մեր խոսքերը ուշադրություն դարձնենք, ժողովուրդ ջան։ Կապ չունի մարդիկ ինչ են ասում, մենք համար կարևոր է Հիսուսը մեզ ինչ ասում։ Կարևոր չի մարդիկ մեզի ոնց կընդունեն, կարևոր է Հիսուսը մեզ ոնց կընդունի։ Հիմա գեշ խոսք դուրս չգա քո բերանից, ինչ դուրս գա, բայց այն որ բարի է եւ շինության համար է եւ հարկավոր է, որ շնորհք է տալիս լսողներին։ Շնորհք է տալիս լսողներին։ Այսօր որ քեզ լսողը շնորհք ստանա, այսօր քեզ լսողը օրհնություն ստանա, այսօր քո ես լսողը ուրախանա, որ դու իրա կողքն ես։ Որ քեզանից չփախնի, այլ դեպի քեզ գա,
Որովհետև քո խոսքերը համընված են Աստծո խոսքու ճշմարտություններով, ճշտերով չէ, ճշմարտությունով։ Այս կյանքի հասկացած ճշտերով չէ։ Այսօր հավատացյալները իրար քննարկում ու դատում են այս աշխարհի ճշտերը իրար դեմ դնելով, բայց Աստված եկավ այս աշխարհի ճշտը սուտ անելու համար եւ իր ճշմարտությունը իրականություն դարձնելու համար։ Եվ այսօր ես դու պարտավոր ենք ոչ թե այս աշխարհի ճշտերը պահել, այլ ավետարանի ճշմարտությունները պահել։ Չգիտեմ քանս եք հասկանում ինչ եմ ուզում ասեմ։ Ինչ է նշանակում այս աշխարհի ճշտեր եւ ինչ է նշանակում Քրիստոսի ճշմարտություն, որովհետեւ Սատանեն էլ չակերտավոր աշխարհը կառավարման համար սուտ ճշտեր ա դրել, որ այսօր մարդկանց մանիպուլյացիայի է ենթարկում եւ ամբողջ աշխարհը դրա մեջ իրարից պահանջում են։ Եվ մարդը գնում է դրա հետևից։ Եվ այսօր մարդը կառավարվում է ոչ թե Սուրբ Հոգուց, այլ հասարակության կարծիքից։ Իսկ դու որպես Աստծո որդի, որպես Աստծո զավակ հասարակության կարծիքով չպետք է ղեկավարվես, դու պետք է Քրիստոսի ճշմարտությունով ղեկավարվես եւ այնքան անոտ լինես, որ կարողանաս այդ հասարակության մեջ դու անհատականություն լինելով լինես մարդ, որ քեզ լսեն շնորհք ստանան։ Դրա համար սիրելի քույրեր, եղբայրներ, մենք ինչ որ ունենք Աստծո առաջ եւ մարդկանց մեջ ունեցած մեր վերաբերմունքի խոսքի արտահայտության մեջ Աստծո առաջ ենք նորից պատասխան ենք տալու եւ ծաղրել մարդուն Աստծո պատկերով եւ ստեղծված Աստծո նմանությունով Աստծո առաջ պատասխան տալու հիմքը առավել եւս Աստծո զավակին ծաղրել Աթափես Աստծո զավակը ոչ մեկին դիչ ծաղրի խեղկատակ պետք է չլինի Աստծո զավակը թակավորի որդի է ծաղրացու չի մեզ պետք է հասարակության մեջ ծաղրացու սարքենք մեզ մարդկանց ծիծաղացնենք կամ մեկի վրա խնդանք, մենք է խնդանք, ուրիշները խնդալու առիթ տանք, որի համտե մենք լավ ներևանք, վաղն է քո վրա կխնդան։ Աստված թույլ կտա քեզ կծաղրեն, Աստված թույլ կտա քեզ կխայտարակեն, կամաչես։ Եվ դա մա բոլոր ծաղրողները ծաղրվում են, ինչ որ ցանում են, այն հնձում են։ Որտեւ եթե դու Եզոպեն գտար մեկին, որին ծաղրեցիր, վաղը մեկը գտնի քեզ, քեզից բարձր կծաղրի քեզ, որ դու հասկանաս, քո արածը Աստծո առաջին դառն էր եւ ուղիղ չէր։ Եվ Աստծո զավակները որդի են թագավորի կենթանի Աստծո կանչված են Աստծո անունը կրելու եւ նա փառքը կրելու եւ նա վկան լինելու եւ աշակերտները հզոր մարդիկ էին ոչ թե ծաղրացուներ մենք ծաղրացու չենք մենք ծաղր անելու իրավունք չունենք կներեք որ այսպես եմ ասում սիրելի քույրեր եղբայրներ ասում եմ որ մենք հասկանանք դա մեր գործը չի մեր գործը հզոր Աստծո որդի լինելն է եւ շարունակության մեջ գրված է 10:19 Առակաց 10:19 Այսպիսի խոսքեր կա շատախոսության մեջ հանցանքը պակաս չի Առակաց 10:19 Շատախոսության մեջ հանցանքը պակաս չի լինի բայց իր շրթունքը զսպողը խելացի է Մեկը շատ խոսալու մեջ ասում է օգուտ չկա շատախոսության մեջ շատ սխալներ ես թույլ տալի շատախոսության մեջ շատ վրիպումներ ես ունենում շատախոսության մեջ սխալը պակաս չի լինելու դրա համար Աստվածաշունչը անգամ հոգևոր մարդկանց սովորեցնում է ուշադրություն դարձնել իրանց որևէ տեղ նստած ժամանակ խոսելուն եւ խոսակցությանը եւ շատ խոսելը այդ րոպեին դեռ չի նշանակում որ դու դա վերցրեցիր այդ տարածքը քո իշխանության տակ մարդիկ կան մտամիտեղ որ մտնում են շատ խոսում են գիտեն թե այդ ամբողջը վկայել են իրանց իշխանության տակ բայց չգիտեն որ բոլորը նստած իրան քննում են Հետո ասում են դու թեթև գտնվեցար։ Ինքը իր արժեքը կորցրեց ըտե, բայց իրան թվում էր ինքը իր արժեքը ըտե սաղին իշխում է, բայց իրականության մեջ չի իշխում։ Ինքը բոլորից քննվեց եւ թեթև գտնվեց։ Դրա համար սիրելի քույրեր եղբայրներ, իսկ Աստծո խոսքն ասում է մարդը որ քիչ է խոսում։ Ասում է դաժե որ շատ բան չգիտի, խելացի չի էլի։ Մարդիկ խելացի տեղ են դնում։ Դրա համար մեր խոսքերն է ժողովուրդ ջան, պետք է չափով լինի, համեմված լինի եւ արժեքավորված լինի, որտեղ որ նստում ես, ինչ որ խոսում ես, միշտ տապի շատ խոսելու մեջ։ Միշտ տապի ամեն րոպե մի բան ասելու մեջ։ Շատ խոսացիր, քեզ թվում է, անգամ մենք մարդկանց վկայելուց այնքան շատ ենք խոսում, վերջում այդ մարդը արդեն ուզում է հիսուսին ընդունի, այնպես բաներ ենք ասում, էլ չէ ուզում ընդունի։ Խառնում ենք սաղ իրար։ Արժեք թողեք ձեր խոսքի մեջ։ Գրված է ձեր խոսքերը, ինչ են։ Այո, աղ են եւ համեմված են Աստծո խոսքը աղ ու համա, բայց գրված օրինակի համար չէ, մարգարիտները այն ժամանակ մարգարիտը շատ թանկ բան էր, հիմիկվա գինը չէր։ Ասում մի քիչ խոսել առաջ ինչի համար ասում։ Մենք լցում ենք, անարժեք ենք դարձնում ամենուրեք մեր խոսքերը։
Արժեք դարձրա քո խոսքը։ Եվ քո շատ խոսքերի մեջ դու վնաս ես կրելու, որովհետև կարաս արագ խոսես, ու երբ որ մեկը քեզ չի կանգնացնում, դու ոգևորվում ես, սկսում ես այնպիսի բաներ խոսած, որ պիտի չխոսայիր։ Եվ փչացնում ես ամեն ինչ։ Եվ վնասում ես անգամ քեզ, ոչ միայն հոգևորը եւ ոչ միայն եկեղեցին։ Դրա համար սիրելի քույրեր, եղբայրներ, Տերը մեզի օգնական լինի, Տերը մեզի զորացնի, Տերը մեզի ուժ տա, որ մենք մեր ապրածին, մեր խոսքին, մեր ընթացքին ուշադրություն դարձնենք, որովհետև որպես վերջնական խոսք այս ամենին այսօր ինչքան որ այսօր թույլատրելի էր ու կարելի է այս մասին խոսել, այդքան խոսեցինք, բայց որպես Աստծո խոսքի հիմք եւ ավարտ, թե ինչ ասում Աստված մեզ մեր խոսքերի համար եւ ուշադրություն դարձնելու ընթացքի համար։ Ուզում եմ վերջնական խոսքը որպես վերջաբան ամփոփելով մեր ամբողջ այսօրվա թեման, կարդալ Մատթեոս ավետարանի 12-րդ գլուխը։ 12-րդ գլուխ 36-37 խոսքերում պարզ ուղիղ շիտակ Քրիստոսն ասում է։ Բայց ասում եմ ձեզ, թե ամեն դատարկ խոսքի համար, ամեն դատարկ խոսքի համար, որ մարդիկ խոսեն, դատաստանի օրվա համար պատասխան պիտի տան, որովհետև խոսքից է կարդարանաս եւ խոսքից է կդատապարտվես։ Հիսուս պարզ ասաց, որովհետև ամեն ունայն դատարկ, հիմար, ծաղրանք, խեղկատակ խոսքի համար, այս ամենը դրա է պարունակում։ Դատարկ խոսքը ինչ է, որը Աստծո խոսքով համեմված չի, որը Քրիստոս կյանքով ճշմարտությունով համեմված չի, որը դիմացինի շինություն տվող չի, որը հոգևոր կյանքի արժեք բերող չի, որը ավետարանի խոսքին հակառակ է, որը սատանայի կամքի եւ թելադրանքի համեմատ է, որը քո փառքի եւ կանոնի համար է, դատարկ խոսք է գրված։ Եվ այս խոսքի համար, այս խոսքերի համար ինչքան էլ ուզում ես խոսես, գրված է։ Պատասխան պիտի տաս, որովհետև քո խոսքով կչափվի քեզի, քո խոսքով կդատապարտվես, քո խոսքով կարդարանաս, քո խոսքով քո վրա իշխանություն կգա, քո խոսքով քո վրայից իշխանությունը կգնա։ Դրա համար մենք ուշադրություն պիտի դարձնենք թե մեր ապրածին, թե մեր խոսքին։ Մենք մի ժամանակ եղել է, ես հենց խոսքի իշխանության մասին խոսել եմ, բայց որ չեմ ուզում այդ խոսքի իշխանությունը նորից խոսել, բայց խոսքը շատ մեծ արժեք ունի հավատացյալի։ Հոգևոր մարդու, աստվածային կյանքը կրող մարդու, պատկերացնեք Հիսուսի ամեն խոսքը ինչ զորություն էր։ Հիսուսի ամեն խոսքը ինչքան արժեքավոր էր։ Հիսուսի ամեն խոսքը աղով համեմված էր։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այսօր եկեք մենք որոշում կայացնենք մեր սրտի մեջ։ Քրիստոսի զավակներն ենք, եկեղեցու անդամներ ենք, Քրիստոսի մարմնի անդամներ ենք։ Եկեք մենք մեր սրտի մեջ որոշում կայացնենք, որ Տեր, այո, եղել է ժամանակ կամ վիճակ կամ հիմա էլ այդ վիճակը կա, որ ես սրան լուրջ չեմ վերաբերվել։ Որ ես մտածել եմ, դե ինչ կա այ մարդը տեղ էլի։ Ասում ենք, խոսում ենք, ուրախանում ենք։ Աստված քո ուրախությանը դեմ չի։ Աստված ուզում է, որ դու ուրախ լինես։ Ուրախացեք, դարձյալ կասեմ, ուրախ եղեք, Փիլիպպոսում գրված է։ Աստված մեզ կանչել է, Աստված թող քո սիրտը ցնծա ուրախության բերկրանքից, բայց Աստված ոչ չի խոսում, որ քո ուրախությունը հիմնված լինի չարությունից, կեղծիքից, խեղկատակությունից, գրված է աստվածային կյանքի փրկության ուրախությունից, ավետարանի գործը գործելու ուրախությունից եւ աստվածային կյանքն ունենալու բերկրանքը, որ ոչ մեկ չունի դու ունես, սա քո սիրտը կարող ուրախացնի, մնացած ուրախությունները արտաքինից գալիս են ու եթում են, դեն մեզ մարդիկ միլիարդների մեջ ապրում են, ինչ ուզում են ունեն, բայց իրանց սիրտը տխուր եւ տրտում է, ուրախություն չունեն։ Ուրիշներն ասում են դրա կեստ ունենամ, ուրախությանս վերջ չկա։ Բայց այդ մարդը այդքան ունի ու կրկնապատկվում է, բայց ուրախություն չունի, որտեղ իր արտաքինից ամեն օր քեֆ եւ ուրախություն ունի, ամեն ինչ որ կարա մարդու արտաքինը ուրախացնի, ինքը անում է որ ուրախանա, բայց ներսը մնում է տխուր։ Դրա համար շատերը ինչ ասես անում են, վերջում նարկոման են դառնում, վերջում ինչ պղծյունասանում են, վերջում էլ այդ իրան սպանում են, որովհետեւ ուրախություն չկա։ Տենում են ամեն ինչին հասան, բայց սա սուտ է, բայց չեն հասկանում իրանց ներսը Քրիստոս կյանքի ուրախության կարիքն ունի, իսկ դու դա ունես։ Այս սա է մեր ուրախությունը։ Թող Տերոջ անունը փառավորվի եւ Տերը մեծարվի, թե չէ մի կողմից մյուս կողմ գնանք, հա թեմա կա ասելու, թող Աստված զորացնի եւ Աստված ուժ տա մեզի, որ Քրիստոսի եկեղեցին լինի Քրիստոսի նման։ Եղբայրներ միշտ խոսում են այդ կյանքից եւ մենք հետ ընտրել ենք այդ կյանքը, ուրեմն այդ կյանքը պետք է առաջանա եւ մենք իրոք կլինենք այն մարդիկ, որ մարդիկ մեզ կտեսնեն եւ մեր մեջ կտեսնեն Աստծուն եւ կփառավորեն մեր Հորը եւ մեր գործը կլինի գովելի։ Համաձայն եք։ Ամեն։